Այն կողմ։ Ստե։ Հա։ Այսօր ժամը 1:10 եկավ գոնկա, ինչի վերջում հաղթեց Արամիկը։ Արամիկ, ինչ աներ։ Կուփելյան Արամիկը։ Երկրորդ տեղ Դավիթ Սարգսյանը, երրորդ տեղ Հայկ, լավ, երրորդ տեղ Հայկը։ Հայկ Նահապետը։ Ուրեմն, ինչ ես ռոժում այ դատում։ Ուրեմն, հարգելիներս, այդ վերջում եղավ կռիվ Հայկի և Դավիթի մեջ։ Անցած վիդեոում ես ձեզ այդ կռիվը ցույց տվի, ինչպես դուք տեսաք։ Հարգելիներս, այդ կռիվը վերջացավ ամեն ինչ նորմալ։ Հայկը ոչ խփեց Դավիթին, ոչ էլ Դավիթը խփեց Հայկին։ Չնայած նրանք իրավունք էլ չունեին իրար խփելու։ Ես ինչ են ջանքացնում։ Ուրեմն, ինչի համար ես այս վիդեոն սարքել, որպեսզի գոնկեն լինելու այսօր ժամը 1:15։ Խնդրում եմ պատրաստ լինեք գոնկային ու նայեք Յուրա Գրիգորյան կանալով։ Սարին հաջողություն։